Նեղության օրը, հունիսի 10-ը։ Շնորհակալության պատարակ մատուցիր ինձ, եւ վճարիր քո ուխտը բարձրալին, եւ ապա կանչիր ինձ քո նեղության օրը, եւ ես պիտի ազատեմ քեզ։ Գովաբանել ու գոհություն հայտնել ինձ եւ հարատեւ կատարել տվածդ խոստումներն ու ուխտերը նշանակում է դրան պահտալ ինձ, որպեսզի կարողանաս վստահորեն վերցնել այն քո նեղության օրերին։ Երբեմն աշխարհը զարմանում է տեսնելով, որ այն մարդը, ումից նման բան չէր սպասում, հանկարծ ու մեծ գումարների տեր է դարձել, բավարարելով եւ իր եւ իր բարեկամների կարիքները, եւ դեռ միջոցներ էլ հատկացնելով բարեգործական նպատակների համար։ Սակայն աշխարհը չէր տեսել, ինչպես այդ մարդը արդար ու հավատարիմ աշխատանքով վաստակած անհաշիվ մանր գումարներ դրել գանձարկղ։ Այդպես է նաեւ իմ արքայության մեջ։ Աշխարհը տեսնում է, որ հավատ ունեցող մարդը հանկարծ պահանջներ է ներկայացնում ինձ ու ստանում է իմ ունեցվածքից։ Աշխարհը կարծում է, թե մարդը կախարդական ուժ ունի։ Իրականում բնավ էլ այդպես չէ։ Աշխարհը չի տեսնում, որ այդ մարդը գոհության ու փառաբանության ձևի տակ հարատևորեն ու հավատարմորեն վճարում է շարունակ և անվերջ կատարում իր խոստումներն ու ուխտերը։ Այդպես պիտի լինի նաև ձեզ համար, իմ որդիներ։ Օրհնության պատարակ ներկայացրու քո Աստծուն և կատարիր բարձրալին խոստացած քո ուխտը, և երբ նեղության ժամանակ ինձ կանչես, ես պիտի փրկեմ քեզ։ Այս խոստումը իրապես վերաբերում է ծանր ու գորշ օրերին, երբ չկան անհրաժեշտ պայմաններ և քեզ կենսական ուժ տվող կրվաններ։ Երբ տեսնում ես, մեծ կամարժեքավոր բաներ չես կարող անել, այդ ժամ կարող ես քո հավատարմության փոքրիկ գործերն ու խոսքերը անբարել իմ շտեմարաններում, որ պատրաստ մնան քո մեծ պահանջների օրվա համար։